այս թվի վիբրացիայի քո սիրելիին, կյանքի կեսին։ Այս մասին ենք խոսում։ Կրեատիվ ինչ որ հետաքրքիր բան մտածես, համագործակցելով, հա, էպված մասնագետների հետ, երկրորդ, երրորդ անձանց հետ, այլ ոչ թե մենակ, որովհետև երեքն է քո թիվը, հա։ Նայ, ինչն է այստեղ հետաքրքիր, որ հավանականություն կա, որ ձեր ցեղի մեջ կամ ընտանիքի մեջ այստեղ կարող է ծնվի նաև պտուղ։ Դա կարող է լինի տղա, երեխա։ Այնպես որ չզարմանաս, այստեղ բեմը, հարթակներն են քո համար շատ կարևոր լինելու, որպեսզի դու քեզ ցույց տաս վերջապես, թե ինչպիսի մասնագետ ես դու։ Այդ հնարավորությունը քեզ տալու է 2026 թվականի մեկ թվանշանը, որտեղ ընդհանուր թիվը հաշվում ենք, դա երեքն է, որպեսզի դու ստեղծագործես, կրեատիվ ինչ-որ բան մտածես և համագործակցելով երկրորդ, և չի լինի միայն, համագործակցելով երկրորդ, երրորդ մարդկանց հետ, որովհետև սա խոսում է մասշտաբի մասին։ Պրոյեկտների հետ կապ ունի, ինչ-որ կրեատիվ բան մտածելու հետ, որովհետև սա մի քիչ դժվարություն կարող է բերի։ Երեխաների հետ հարաբերություններդ պետք է լավացնես։ Այս մասին է խոսում, որպեսզի հետագայում, ասենք, տաններ, կոնֆլիկտներ չպետք է լինեն, հա, տարին այսպիսին։ Զգույշ պետք է լինես քո չուզողներից, դու պետք է դա գիտակցես 2026 թվականին, որովհետև, այո, կարող են խեյթերներ հայտնվել, ամեն քայլի գնալ, կարող են չուզողներ հայտնվել, հա, կարիերայիդ պետք է բավականին շատ ուշադրություն դարձրես, ստեղ նաև, եթե ճիշտ անցնես այս թվի տարվա վիբրացիան 26 թվականի, հնարավոր է նաև ճանաչում ունենաս, նյութական բարեկեցություն։